Ֆորտունա հեռուստաընկերության եթերը շարունակում է տեսադաշտ հաղորդաշարը բարև ձեզ։ 18 տարի առաջ հենց այսօրը համաժողովրդական հանրաքվեի միջոցով ընդունվեց Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը, որի համաձայն Հայաստանի Հանրապետությունը ինքնիշխան ժողովրդավարական սոցիալական իրավական պետություն է, եւ Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը պատկանում է ժողովրդին։ Թե որքանով են այս դրույթները իրագործվում եւ թե ինչ առանձնահատկություններ ունի սահմանադրությունը, կփորձենք պարզել իմ այսօրվա հյուրի հետ, որին էլ ուզում եմ սիրով ներկայացնել։ Մեր տաղավարում հյուրը կանել ենք Լոռու մարզի առաջին ազյանի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Վարդուհի Հովնանյանին։ Բարև ձեզ, Տիկին Հովնանյան, շնորհակալություն եմ հայտնում մեր հրավերն ընդունելու համար։ Այսօր մենք խոսելու ենք սահմանադրության մասին, թե ինչ առանձնահատկություններ ունի այն, եւ այսօր մեր սահմանադրությունը չափազանց դարձավ։ Շնորհավորում եմ տոնի կապակցությամբ մեզ բոլորիս, եւ առաջին հարցը, որ կուզեմ ուղղել, կապված է նրա հետ, թե առհասարակ ինչ է ներկայացնում սահմանադրությունը եւ որն է մեր երկրի մայր օրենքի ստեղծման պատմությունը։ Բարև ձեզ, ես նույնպես շնորհավորում եմ մեզ, մեր բնակչությանը, մեր քաղաքացիներին, մեր հանրապետության քաղաքացիներին սահմանադրության օրվա կապակցությամբ։ Իհարկե, սահմանադրության մասին շատ է խոսվել եւ խոսվում է անընդհատ, բայց ոչ բոլորն են հասկանում իսկապես, թե ինչ է նշանակում սահմանադրություն։ Սահմանադրությունը իրավական նորմերի համակարգ է, ամբողջություն է, որոնք նախ եւ առաջ կարգավորում են հարաբերությունները պետության եւ քաղաքացիների միջեւ, հասարակության եւ քաղաքացիների միջեւ, եւ ինչպես նաեւ կարգավորում են այն հարաբերությունները, որոնք առաջանում են պետական իշխանության կազմակերպման եւ գործունեության հետ կապված։ Մեր սահմանադրությունում եւ ընդհանրապես սահմանադրություններում կարգավորվում են հիմնականում 3 խումբ հասարակական հարաբերություններ։ Առաջինը դա վերաբերվում է մարդու իրավունքների եւ ազատությունների շրջանակին, եւ ասեմ, որ սահմանադրությունները ի սկզբանե ընդունվել են հենց մարդու իրավունքներն ու ազատությունները ամրագրելու, նաեւ երաշխավորելու նպատակով, եւ առաջին սահմանադրությունների ստեղծման նպատակը հենց դա է կայացել։ Եվ առաջին հերթին մարդու իրավունքներն ու ազատությունները ենթադրվում է, որ պետք է պաշտպանվեն պետության կամայականությունից։ Երկրորդ խումբ հասարակական հարաբերությունները, դրանք, որոնք կարգավորվում են սահմանադրություններով, դրանք այն հարաբերություններն են, որոնք կապված են պետական իշխանության կազմակերպման, պետական մարմինների գործունեության, դրանց փոխհարաբերությունների հետ։ Սրանք ևս շատ կարևոր հասարակական հարաբերություններ են, քանի որ սահմանում են պետական մարմինների ֆունկցիաները, դրանց կազմակերպման, գործունեության բոլոր սկզբունքները, դրանց փոխհարաբերությունները մեկը մյուսի հետ։ Եվ երրորդ խումբ հասարակական հարաբերությունները, որոնք հիմնականում կարգավորում են մեր սահմանադրությունները, դրանք տեղական ինքնակառավարման կազմակերպման, տարածքային կառավարման կազմակերպման սկզբունքները, հիմունքները, փոխհարաբերություններն են։ Իշխանության կենտրոնական մարմինների, տեղական մարմինների միջև փոխհարաբերությունները։ Նաև սահմանադրություններում նկարագրվում են պետության տարբերանշանները, սիմվոլիկան, դրոշը, գերբը, մայրաքաղաքը եւ նման այլ իրավահարաբերություններ։ Յուրաքանչյուր երկրի համար պարտադիր է ունենալ սահմանադրություն, թե այնուամենայնիվ կան երկրներ, որոնք դեռևս չունեն։ Երկրներում, հիմնականում բոլոր երկրներում կան սահմանադրություններ, սակայն սահմանադրությունները լինում են տարբեր տեսակի։ Սահմանադրությունները լինում են, դրանք համարվում են հիմնական օրենքներ, եւ հիմնական օրենքը կարող է բաղկացած լինել ինչպես մեկ ակտից, այսինքն մեկ միասնական ակտից, ինչպես դա կատարված է մեր պետության մեջ, այնպես էլ կարող են կազմված լինել մի շարք հիմնական օրենքներից, որոնք ամրագրում են այն բոլոր հարաբերությունները, որոնք ես նշեցի։ Այսինքն, սահմանադրությունները որպես այդպիսին կան իմ կարծիքով բոլոր երկրներում, եւ գիտնական տեսաբանները այդպես են գտնում, որ կան բոլոր երկրներում, ուղղակի մեկ երկրում դա մեկ միասնական ակտ է, մեկ այլ երկրում դա մի քանի նորմատիվ ակտերի համակցություն է։ Գրավոր ակտ որպես այդպիսին սահմանադրություն գոյություն չունի, սակայն հարաբերությունները կարգավորում են սահմանադրական սովորույթների եղանակով, այսինքն որպես հիմնական օրենք, որպես այդպիսին սահմանադրություններ կարծիքով կան բոլոր երկրներում։ Ըստ դրույթների, սահմանադրությունը համապատասխանում է ժողովրդավարության չափանիշներին, բայց իրականում այն համապատասխանում է իրականությանը, թե ոչ։ Ուրեմն, սահմանադրությունները գիտության մեջ ինչ ընդունված է, որ ասել, որ սահմանադրությունները լինում են ձևական եւ նյութական առումով։ Նյութական առումով սահմանադրությունը դա իրավական նորմերի ամբողջությունն է, ինչպես մեր սահմանադրությունը, որում ներառված են նշած բոլոր հասարակական հարաբերությունները կարգավորող իրավական նորմերը։ Նյութական առումով
դա նյութական առումով, իսկ ձևական առումով սահմանադրությունը իրավական նորմերի ամբողջություն է, որը օժտված է բարձրագույն իրավաբանական ուժով, այսինքն այն չի կարող փոփոխության ենթարկվել, այն չի կարող փոփոխվել, այն չի կարող մեկնաբանվել այլ իրավական ակտերի միջոցով, չի կարող սովորական օրենքների ընդունման ճանապարհով դրանում կատարվել փոփոխություններ։ Բացի դրանից, սահմանադրության մեջ փոփոխության մտցնումը ինքնին բերում է այլ օրենսդրական ակտերի փոփոխության։ Այս րանում է կանոն սահմանադրության բարձրագույն իրավաբանական ուժը, այսինքն սահմանադրությունը գործում է նախանմիջականորեն, այսինքն եթե կիրառում ենք այլ օրենքներ եւ տեսնում ենք, որ կա հակասություն սահմանադրության հետ, առաջին հերթին կիրառվում է սահմանադրությունը, եւ եթե կան օրենքներ, որոնք չեն համապատասխանում սահմանադրությանը կամ հակասում են սահմանադրությանը, ապա այդ օրենքները ենթակայան ճանաչում չեն կարող գործել, դրանք կհամարվեն ոչ սահմանադրական, իհարկե սահմանադրական դատարանը պետք է այդ մասին որոշում կայացնի, եւ դրանք չեն կարող կիրառվել իրականության մեջ։ Այս ran մեկանոս սահմանադրության բարձրագույն իրավաբանական ուժը։ Սահմանադրության բոլոր երկրներում, ես ասացի, կան սահմանադրություններ նյութական առումով, բայց ոչ բոլոր երկրներն են, որ ունեն սահմանադրություն ձևական առումով, այսինքն ոչ բոլոր երկրներում է, որ ապահովված է սահմանադրության բարձրագույն իրավաբանական ուժի գոյությունը։ Տիկին Հովնանյան, ընդհանուր առմամբ այսօր մեր երկրում սահմանադրությունը գործում է, թե ոչ։ Ինձ թվում է հարցնելու անհրաժեշտությունն էլ չկար, որովհետև սահմանադրությունը իսկապես գործում է մեր երկրում։ Իհարկե կան ոլորտներ, որտեղ պետք է ավելի կատարելագործվի, նաև սահմանադրության դրույթները պետք է մանրամասնվեն սովորական օրենքների ընդունման ճանապարհով, սակայն ես կասեմ, որ Հայաստանի Հանրապետությունում սահմանադրությունը գործում է, եւ քանի ինչքան զարգանում են հասարակական հարաբերությունները, ինչքան առաջ են գնում, այնքան ավելի շատ են կիրառվում սահմանադրության նորմերը։ Այսօր սահմանադրական դատարանը բավականին որոշումներ է կայացնում, որոնք եւս բարձրացնում են սահմանադրության նորմերի դերը, դրանց կիրառումը իրականության մեջ ավելի հեշտ է դարձնում։ Տիկին Հովնանյան, ցանկացած երկրի կայացման համար կարևոր պայման է սահմանադրություն ունենալը, բայց առավել կարևոր նախապայման է սահմանադրությունը կիրառելը եւ ենթարկվելը սահմանադրության դրույթներին։ Այսօր մեր երկրում բոլոր դրույթները ենթարկվում են մարդիկ հավասարապես։ Սահմանադրության դրույթներին, ընդհանրապես օրենքների դրույթներին մարդիկ բոլորը պետք է ենթարկվեն անկախ զբաղեցրած դիրքից, կրոնից, ռասայից, զբաղմունքից, սոցիալական դրությունից եւ այլն։ Այսինքն սա բոլորիս պարտականությունն է ենթարկվել սահմանադրության նորմերին եւ ընդհանրապես օրենքների պահանջներին։ Եթե կան մարդիկ, որոնք չեն ենթարկվում օրենքի պահանջներին, ապա այս դեպքերի համար նախատեսված են պատասխանատվության միջոցներ, եւ մենք իրականության մեջ տեսնում ենք, որ նաև չի ենթարկվողները ենթարկվում են համապատասխան պատասխանատվության։ Լավ, բայց այնուամենայնիվ որոշ սահմանադրական որոշ դրույթներ խախտվում են, չէ՞, որոնք են պատճառները, հա, որ խախտվում են այդ դրույթների վերջո, նաև մարսասիճան պաշտոնյաների կողմից, եւ շատ հաճախ ձեր ասած այդ դատական process-ների մեջ չեն ներգրավում եւ պատասխանատու չեն լինում իրենց խախտումների համար։ Ինչու է այդպես։ Ցանկացած պարագայում լինում է պա, երբ որ անձը պատասխանատվության է ենթարկվում իր կատարածի համար։ Գուցե պատասխանատվությունը ինչ որ չափով ուշանում է, բայց երբեք չի լինում նման դեպք, երբ անձը իր արածի համար պատասխանատվության չի ենթարկվում։ Ես ասեմ, որ սահմանադրական նորմերը դրանք այնպիսի նորմեր են, որոնք ավելի շատ հրճակող բնույթ ունեն։ Սահմանադրական նորմերը ավելի հետագայում մանրամասնվում են այլ օրենքներում, եւ այդ օրենքները խախտելու համար են անձիկ ենթարկվում պատասխանատվության։ Եթե կան անձիկ, որոնք կատարում են ոչ իրավաչապարարքներ, հանցագործություններ, ոչ օրինական գործողություններ եւ չեն ենթարկվում պատասխանատվության, սա գուցե այն դեպքերն են, երբ
այդ դեպքերը չեն բացահայտվում, բայց ես նորից կրկնում եմ, որ իրականության մեջ ես գտնում եմ, որ միշտ անձը, ով էլ դա լինի, որոշակի պահի կենթարկվի պատասխանատվության իր կատարած ոչ օրինական արարքի համար։ 18-ամյա պատմության մեջ, հա մայր օրենքի պատմության մեջ մեկ անգամ է կատարվել փոփոխություն։ Դա ի՞նչ փոփոխություն էր եւ այդ փոփոխությունը ի՞նչ տվեց մեզ։ Սահմանադրությունները, որպես այդպիսին, դրանք ընդհանրապես օրենքները չեն կարող լինել անփոփոխ կայուն։ Եվ քանի որ մեր բոլորիս կյանքում հասարակական հարաբերությունները անընդհատ զարգանում են, անընդհատ փոփոխվում են, որոշ հասարակական հարաբերությունների դեր ավելի է բարձրանում, որոշ հասարակական հարաբերությունների կարգավորման անհրաժեշտությունն է արդեն իսկ վերանում, եւ այս պայմաններում անհրաժեշտություն է իրավական ակտերի, նորմերի, նաեւ սահմանադրության փոփոխությունը։ Կան երկրներ, որտեղ սահմանադրությունները փոփոխության են ենթարկվում շատ հաճախ։ Այս երկրների սահմանադրությունները կոչվում են ճկուն սահմանադրություններ։ Եվ կան երկրներ, որտեղ սահմանադրությունները փոփոխության են ենթարկվում հազվադեպ, այսինքն երկար ժամանակի ընթացքում են փոփոխության ենթարկվում եւ քիչ են լինում այդ փոփոխությունները։ Նման սահմանադրությունները կոչվում են կոշտ սահմանադրություններ։ Օրինակ, աշխարհի ամենակոշտ սահմանադրություններից կարող ենք նշենք ԱՄՆ սահմանադրությունը, որը քիչ փոփոխություններ է ունեցել։ Ես չէի ասի, որ Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը ճկուն սահմանադրություն է, որովհետև եւս քիչ փոփոխություններ են կատարվել Հայաստանի Հանրապետության սահմանադրությունում, եւ սահմանադրությունները փոփոխվում են, նաև օրենքները փոփոխվում են անընդհատ հասարակական հարաբերությունների զարգացման հետ զուգընթաց։ Ներկայիս սահմանադրություններում փոփոխություններ կատարվում են հատկապես մարդու իրավունքների ազատությունների կարգավորման ոլորտում, հատկապես մանրամասնվում են որոշ իրավունքներ եւ ազատություններ, ավելի մանրամասն կարգավորման են ենթարկվում, նաեւ գիտության, տեխնիկայի, սոցիալական հարաբերությունների, տնտեսական հարաբերությունների զարգացման զուգընթաց սահմանադրություններում ներառվում են նոր իրավունքներ, ազատություններ։ Սահմանադրությունները հնարավորինս քիչ կարգավորում են պարտականություններ, մարդու պարտականություններ։ Ես ասեմ, որ Հայաստանի Հանրապետության սահմանադրության մեջ կատարվեցին փոփոխություններ, որոնք ունեին առանցքային նշանակություն։ Օրինակ, նախկին սահմանադրությամբ նախատեսված չէր այնպիսի ինստիտուտ, ինչպիսին է երկհաղաքացիության ինստիտուտը, եւ սահմանադրության փոփոխությունը բերեց նրան, որ մեր երկրում նաեւ երկհաղաքացիությունը ընդունվեց։ Սահմանադրության մեջ նախատեսված չէր, օրինակ, դատական իշխանության ոլորտում, ասեմ, նախատեսված չէր դատական նախադեպի օգտագործման հնարավորություն, սակայն սահմանադրության փոփոխությունները բերեցին նրան, որ վճռաբեկ դատարանը հրճակվեց որպես արդարադատություն իրականացնող բարձրագույն մարմին, որը ստացավ նաև իրավական նորմերի մեկնաբանման իրավունք, եւ սա բերեց նրան, որ Հայաստանի Հանրապետությունում նաև զարգացավ իրավունքի այնպիսի աղբյուր, ինչպիսին է դատական նախադեպը։ Մենք կարողանում ենք արդեն վճռաբեկ դատարանի որոշումները օգտագործել որպես նախադեպ, դատական ակտեր կայացնելիս նաև այլ պետական մարմինները պաշտոնատար անձից իրենց գործունեության, իրենց առօրյայում օրենքը կիրառելու ընթացքում նաև վճռաբեկ դատարանի որոշումները ընդունում են որպես իրավական նորմի մեկնաբանություն եւ կիրառում։ Քանի որ մեկ անգամ է կատարվել փոփոխություն, 2005 թվականին է դա եղել, փոքրինչ մանրամասն ենք, այլ որ ոլորտներում կատարվեցին փոփոխություններ։ Տեղական ինքնակառավարման ոլորտը ավելի մանրամասնվեց, ավելի հստակ ձևակերպվեցին ոլորտները, նաև իշխանության կազմակերպման պետական մարմինների ֆունկցիաները ավելի հստակ ձևակերպվեցին, նաև փոխհարաբերությունները իշխանության մարմինների միջև ֆունկցիաները, փոխհարաբերությունները ավելի հստակ սահմանվեցին։ Սրանք են հիմնականում փոփոխությունները։ Գոյությունի նաև փոփոխություն կատարելու ընթացակարգ, չէ՞, խոսեք այդ ընթացակարգի մասին, ինչ է իրենից ներկայացնում։ Ուրեմն, մեր սահմանադրության մեջ ընդհանրապես սահմանադրությունները փոփոխվում են։ Սահմանադրությունների փոփոխման ավելի քան 200 տարվա պատմությանը հայտնի է սահմանադրությունների փոփոխման, ընդունման մի շարք միջոցներ։ Մենք
ամենանվազ ժողովրդավարական միջոցը դա այն միջոցն է, երբ սահմանադրությունը շնորվում է, այսպես ասենք, միապետների կողմից իրենց ժողովրդի, իհարկե սա նվեր չէ միապետի կողմից, իհարկե սա ժողովրդի երկարատև պայքարի արդյունք է սահմանադրության ընդունումը, քանի որ սահմանադրությամբ ի վերջո սահմանափակվում է իշխանությունների հնարավորությունները եւ ավելի շատ ամրագրվում են մարդու իրավունքներ, ազատություններ։ Եվ երկրորդ եղանակը, որ կարող եմ ասել, դա պայմանագրային սահմանադրություններն են, սրանք ավելի շատ տարածված էին 18-րդ դարում, երբ սահմանադրությունը իրենից ներկայացնում էր դաշինք պայմանագիր պետության, իշխանության եւ մարդկանց, ժողովրդի միջև, ժողովրդի ներկայացուցիչների միջև, իհարկե շատ կարճատև կյանք ունեցան այս սահմանադրությունները, եւ այս պահի դրությամբ ամենաժողովրդավարական սահմանադրությունները դրանք ժամանակակից այն սահմանադրություններն են, որոնք ընդունվում են ժողովրդի կողմից։ Ժողովրդի կողմից, օրինակ մեր պետության մեջ, մեր պետությունում սահմանադրությունները ընդունվում են համաժողովրդական քվեարկության հանրակրվեի միջոցով, և դրանցում փոփոխությունները, համապատասխանաբար փոփոխությունները և լրացումները կատարվում են միմիայն հանրակրվեի միջոցով, այսինքն անմիջականորեն ժողովրդը հանրակրվեի ճանապարհով դեմ կամ կողմ է քվեարկում սահմանադրության փոփոխություններին կամ լրացումներին։ Կան երկրներ, որտեղ ներկայացուցչական մարմիններն են ընդունում կամ փոփոխում սահմանադրությունը, այսինքն նրանց որոշումով ի վերջո նորից ժողովրդավարական ճանապարհ է, սակայն ժողովուրդը ընտրում է ներկայացուցչական մարմինը, և ներկայացուցչական մարմինը իր քվեարկության արդյունքում, հիմնականում օրենսդիր մարմինն է դա լինում, ընդունում է սահմանադրության փոփոխություններ կամ լրացումներ։ Սակայն մեր երկրում, ես նորից կրկնվեմ, այն ընդունվում, փոփոխվում, լրացվում է միմիայն հանրակրվեի միջոցով, այսինքն ժողովուրդը ինքը անմիջականորեն քվեարկում է սահմանադրության փոփոխությունների, լրացումների կողմ կամ դեմ։ Տիկին Հովլանյան, մեր սահմանադրությունը նոր փոփոխությունների կարիք ունի թե ոչ, եւ եթե այո, դուք ինչ դրույթներ կփոխեք սահմանադրության։ Ուրեմն սահմանադրության մեջ, ես արդեն ասեցի, անհնար է, որ չկատարվեն փոփոխություններ, որովհետեւ նորից եմ կրկնում, հարաբերությունները զարգանում են, հասարակական հարաբերությունները, որոնք բերում են սահմանադրության փոփոխության անհրաժեշտության։ Իմ կարծիքով, օրինակ մարդու իրավունքների եւ ազատությունների ոլորտում շատ մանրամասն մեր սահմանադրությունը ամրագրում է այդ իրավունքները, ազատությունները, ավելի շատ կատարելագործման անհրաժեշտություն կա հետագա օրենսդրության ընդունման ճանապարհով, այսինքն սովորական ընթացիկ օրենքների ընդդրության օրենքների ընդունման ճանապարհով այդ հարցերի կարգավորման։ Ինչ վերաբերվում է նոր փոփոխությունների անհրաժեշտությանը, իմ անձնական կարծիքն է, չնայած կան այլ տեսակետներ մեր իրականության մեջ, որ այս պահի դրությամբ փոփոխություններ կատարելու անհրաժեշտություն չկա։ Կան տեսակետներ, որ կա փոփոխություն կատարելու անհրաժեշտություն, անհրաժեշտ է կատարել որոշակի հստակեցումներ, հատկապես պետական մարմինների ձևավորման, դրանց իրավազորությունների շրջանակներում, սակայն ես այն կարծիքին եմ, որ մեր իրականության մեջ հասարակական հարաբերությունների այնպիսի զարգացում տեղի չի ունեցել, որը առաջացնի սահմանադրության փոփոխության անհրաժեշտություն այս պահին։ Տիկին Հովնանյան, բոլոր օրենքները, ենթաօրենսդրական ակտերը պետք է բխեն սահմանադրությունից։ Այսօր մեր երկրում բոլոր օրենքներն են համապատասխանում մայր օրենքին։ Եթե այդպես ասենք, կտրուկ ասենք, որ բոլոր օրենքները համապատասխանում են սահմանադրությանը, իհարկե այդպես չէ։ Այս դեպքում սահմանադրական դատարան դիմելու անհրաժեշտություն չի լինի, հետո օրենքների բազմազանությունը, հենց բազմաթվությունը, բազմազանությունը բերում է նրան, որ լինում են օրենքների դրույթներ, որոնք չեն համապատասխանում սահմանադրությանը կամ հակասում են սահմանադրությանը, և դրա համար գոյություն ունի սահմանադրական դատարան, որը նաև ստուգում է օրենքների սահմանադրականությունը, և դրանց սահմանադրության դրույթներին չհամապատասխանելու կամ հակասելու դեպքում կայացնում է համապատասխան որոշումներ։ Իհարկե կան օրենքներ, օրենսդրական ակտեր, որոնք իրենց դրույթներով կարող են հակասել սահմանադրությանը կամ
ինչ համապատասխանել սահմանադրության դրույթներին։ Ուզում եմ խոսենք սահմանադրության 39-րդ հոդվածի մասին, որ յուրաքանչյուր ոք ունի կրթության իրավունք և մեջբերում կատարեմ այդ հոդվածից, յուրաքանչյուր քաղաքացի ունի մրցութային հիմունքներով անվճար պետական բարձրագույն և այլ մասնագիտական կրթական հաստատություններում կրթություն ստանալու իրավունք։ Սակայն տեղյակ ենք նաև, որ կան բուհեր, որոնք կոնկրետ մասնագիտությունների գծով անվճար տեղեր չունեն։ Այս դեպքում մենք հակասություն ենք տեսնում սահմանադրության համապատասխան հոդվածի և իրականության միջև։ Այս դեպքում ինչ արվում, ինչպես է կարգավորվում այս հարցը։ Ուրեմն համապատասխան դրույթում նշված է նաև օրենքով սահմանված կարգով։ Իհարկե յուրաքանչյուր ոք ունի անվճար բարձրագույն կրթություն ստանալու իրավունք, սակայն օրենքով սահմանվում են այն դեպքերը, նաև այն հաստատությունները, նաև այն մասնագիտությունները, որոնցում չեն նախատեսվում մրցութային կարգով անվճար տեղեր։ Սա հիմնականում կապված այն հանգամանքի հետ, որ նշված ոլորտներում դիմորդների թիվը ավելի շատ է լինում, քան մնացած ոլորտներում, իմ կարծիքն է դա իհարկե, սակայն իրավունքը, որպես այդպիսին, որը ամրագրված է սահմանադրությամբ, իմ կարծիքով չի խախտվում, որովհետև ունի յուրաքանչյուր ոք բարձրագույն կրթություն ստանալու իրավունք նաև անվճար մրցութային հիմունքներով, բայց նայած որ մասնագիտությամբ։ Տիկին Հովնանյան, բացի այն, որ դուք դատավոր եք, նաև դասավանդում եք բուհում, սահմանադրական իրավունք եք նաև դասավանդում և մանկավարժական գործունեություն եք ծավալում, քանի որ մանկավարժեք, ուզում եմ հարց ուղղել կապված հենց 39-րդ հոդվածի հետ և թե պետական մասշտաբով ինչ է արվում, հա ինչ միջոցառումներ են իրականացվում, որպեսզի այս հոդվածի դրույթները իրագործվեն, կյանքի կոչվեն, արդեն որպես մանկավարժ կարող եք պատասխանել։ Ուրեմն պետության կողմից նախ ֆինանսավորում համապատասխան բուհերի կատարվում է այն ուսանողների համար, որոնք սովորում են անվճար հիմունքներով, նրանց ուսման ծախսերի ֆինանսավորումը, այսպես ասեմ, պետությունը վերցնում է իր վրա, այսինքն պետական բյուջեի միջոցներից կատարվում են համապատասխան փոխանցումներ այդ ուսանողների համար, նաև նրանք օգտվում են կրթաթոշակի իրավունքից, և սա է հիմնական պետության աջակցությունը, և նաև կրթության ոլորտում առանց պետության աջակցության դժվար թե կարողանան համապատասխան բուհերը ինքնուրույն կազմակերպել գործընթացը, նաև ծրագրերի մշակում, հաստատում, վերապատրաստում, դրանք ևս պետության հոգսերն են։ Այնուամենայնիվ հնարավոր չէ, դուք ևս նշեցիք, որ կատարյալ սահմանադրություն լինի, խոսենք նաև բացթողումների մասին։ Այսօր մեր սահմանադրության մեջ ինչ ակներև բացթողումներ կան, որ կարող ենք նշել։ Ձեզ ներկայացնեմ, իհարկե սահմանադրությունները, եթե նայենք իրավական առումով ակտին, դրանք համարյա թե կատարյալ փաստաթղթեր են։ Դրանք համարյա թե կատարյալ փաստաթղթեր են, որոնք, քանի որ դրանք հիմնականում նորմեր են պարունակում, որոնք հրճակող են, հրճակում են որոշակի սկզբունքներ, դրույթներ, իրավունքներ, ազատություններ, այսինքն հիմնական սկզբունքներն են հրճակում։ Ես չէի ասի, որ սահմանադրության նորմերը կատարյալ են, բայց կատարյալ, ոչ կատարյալ էլ չեն, որովհետև մեզ մոտ ավելի կարևոր է ոչ թե սահմանադրության բովանդակությունը, այլ սահմանադրության կիրառումը, այլ սահմանադրության կյանքի կոչելը։ Ավելի անհրաժեշտ է խոսել ոչ թե սահմանադրության որպես իրավական ակտի կատարյալ լինելու մասին, այլ սահմանադրական նորմերի կյանքում իրագործելու անհրաժեշտության մասին։ Սա է, որ պետք է զարգացվի, այս է, որ պետք է մեզ մոտ դառնա ավանդույթ, հարգելը օրենքները, հարգելը մեր պետության սահմանադրությունը, և սա առաջին հերթին բնակչության իրավագիտակության բարձրացման արդյունք կարող է լինել։ Մենք բոլորս պետք է մեր իրավագիտակությունը հասնի այն աստիճանի, որ հարգենք օրենքները, սահմանադրությունը, իրագործենք դրանց դրույթները և չխախտենք այլ անձանց, այլ մարդկանց իրավունքները և օրինական շահերը։ Միայն այս պարագայում, առաջինը այս պարագայում միայն կարող է սահմանադրությունը կյանքի կոչվել և իրագործվել։ Թե չէ սահմանադրության մեջ կարող են շատ գեղեցիկ մտքեր շարադրված լինել, շատ կատարյալ մտքեր շարադրված լինել, բայց եթե իրականության մեջ դրանք տեղ չեն գտնում, արդեն նշված իրավական նորմը
իրավունքի աղբյուրը կորցնում է իր նշանակությունը։ Այս դրա մասին մենք պետք է ավելի շատ մտածենք, քան նրա մասին, որ օրենքը որպես այդպեսին լինի կատարյալ։ Ավելի շատ կիրառելու մասին պետք է մտածենք եւ նաեւ բացթողում կարելի է դա նշել։ Այսօր մեր երկրում շատ է խոսվում նաեւ դատական համակարգի ճգնաժամի մասին եւ որպես պետության ներկայացուցիչ ցանկանամ իմանալ ձեր կարծիքը, հա, ինչ պետք է անել, որպեսզի այս ճգնաժամից ի վերջո դուրս գանք եւ նաեւ դատական համակարգը ավելի արդար եւ անկախ լինի։ Ուրեմն ես չէի ասի, որ մեր երկրում կա դատական ճգնաժամ։ Եթե մենք խոսենք թվերի լեզվով, ես ընդհանրապես կասեմ, որ Հայաստանի Հանրապետությունում, եթե նախկինում շատ քիչ մարդիկ էին դիմում դատարաններ, տարածված չէր, հիմա մարդիկ, երբ կորցնում են հույսը բոլոր ոլորտներում, գալիս են եւ դիմում են դատարան իրենց իրավունքը պաշտպանելու համար։ Եթե բնակչության ոլորտում լիներ այդքան անվստահություն դատական համակարգի նկատմամբ, հաստատ դատարանում այդքան գործեր, ինչքան հիմա ունենք դատարաններում գործեր, չէին լինի։ Դա առաջինը։ Երկրորդը, դատական իշխանության ճգնաժամի մասին խոսում են իհարկե դժգոհ մարդիկ։ Դատական իշխանությունից չեն կարող չլինել դժգոհ մարդիկ, ովհետև դատական պրոցեսում մենք ունենք կողմեր, առնվազն երկու կողմ, իհարկե վեճերի պարագայում, որի պայմաններում մեկը անպայման պետք է լինի դժգոհ։ Այսինքն դատարան դիմող անձանցից գոնե կեսը պետք է դատական իշխանությունից կամ դատական ակտից լինի դժգոհ։ Սակայն այդպես էլ չի, եթե նայենք դատական ակտերի բողոքարկման աստիճանին։ Այսինքն, եթե կողմը դժգոհ է դատական ակտից, նա պետք է բողոքարկի համապատասխան որոշումը, սակայն մեր իրականության մեջ բողոքարկվում են դատական ակտերի շատ քիչ տոկոսը։ Այսինքն, ի վերջո երկու կողմն էլ հասկանում է, որ դատանը կայացրել է ողջամիտ որոշում։ Եթե կողմը բողոքարկում է դատական ակտը, նոր անգամ բեկանումները բարձրագույն դատական ավելի բարձր դատական ածանների այնքան շատ չեն, որպիսի դա խոսի դատական ճգնաժամի մասին, դատական իշխանության ճգնաժամի մասին։ Ես այն կարծիքին չեմ, որ մեր երկրում կա դատական իշխանության ճգնաժամ, դա ինձ թվում է ուղղակի արծարծվող հարցը, որը հետաքրքրություն կարա առաջացնի բնակչության մեջ։ Տիկին Հովնանյան, կարող ենք ասել, որ սահմանադրության մեջ ամրագրված են այն բոլոր դրույթները, որոնք ապահովում են դատական իշխանության անկախությունը եւ արդարությունը։ Իհարկե, սահմանադրության մեջ այդ բոլոր դրույթները ամրագրված են։ Սահմանադրության մեջ ամրագրված է, որ դատավորը անկախ է, ենթարկվում է միմիայն օրենքին եւ որևէ կախվածություն չունի իշխանության այլ ճյուղերից։ Բայց ի վերջո գործադիր իշխանությունը որոշակի միջամտություն ունի, չէ՞, դատական համակարգի ձևավորմանը։ Դե դատարան դատավորների նշանակում է Հայաստանի Հանրապետության նախագահը, որը ես Հայաստանի Հանրապետության նախագահը այն մարմինն է, որը ունի ֆունկցիաներ, գործառույթներ իշխանության բոլոր ճյուղերում, եւ դատական, եւ օրենսդիր, եւ գործադիր, եւ մենք չենք կարող Հանրապետության նախագահին դասենք իշխանության որևէ ճյուղի մեջ։ Հանրապետության նախագահը ունի ֆունկցիաներ դատավորին նշանակելու առումով, նաև լիազորությունները դադարեցնելու առումով, եւ Հանրապետության նախագահի այս ֆունկցիաները իհարկե ամրագրված են սահմանադրությամբ, եւ նրանք հետագայում ընդհակառակը դա երաշխավորում է դատավորի պաշտպանվածությունը այլ իշխանության ճյուղերից վերցնենք, գործադիրից, օրենսդիրից, ովհետեւ հենց դատավորի պաշտոնը նրան տրվում է ժողովրդի կողմից, ընտրված Հանրապետության նախագահի կողմից։ Այս պայմաններում որևէ այլ մարմին, այդ թվում նաև Հանրապետության նախագահը, հետագայում որևէ միջամտություն գործնայությանը չի ունենում, եւ նաև լիազոր դատավորի նշանակման համար միայն Հանրապետության նախագահի ֆունկցիան չէ, նաև արտադրության խորհուրդը, որը ձևավորված է հիմնականում դատավորների կազմից, պետք է տա իր համաձայնությունը, պետք է տա իր եզրակացությունը, որպեսզի Հանրապետության նախագահը նշված անձին նշանակի որպես դատավոր։ Նաև լիազորությունների դադարեցման հարցում արտադրության խորհուրդը, որը կրկին նորից կազմված է դատավորներից հիմնականում, պետք է տա իր եզրակայությունը լիազորությունների դադարեցման վերաբերյալ, որպեսզի նախագահը համապատասխան որոշում կայացնի։ Եվ վերադառնանք նորից օրվա խորհրդին, այսօր տոն է, սահմանադրության օրն է, բայց հասարակության մեջ շատ շատերը այն ընդունում են ուղղակի որպես հանգստյան օր, որովհետև գտնում են, որ ինչ իմաստ ունի նշել
իրենց ասելով այդպես էլ չգործող փաստաթղթի օրը, ի վերջո ինչ պետք է անել, որ ժողովրդի վստահությունը բարձանա եւ այդ վստահության դաշտը ստեղծվի հենց համանադրության նաեւ կատմում։ Ես նորից կրկնվեմ, դա ընդհանրապես բնակչության ժողովրդի իրավագիտակության բարձրացումն է։ Յուրաքանչյուր մարդ, եթե տեղյակ լինի իր իրավունքների եւ ազատությունների շրջանակի, դրանց իրագործման մեխանիզմների, դրանց երաշխիքների վերաբերյալ այդ մասին տեղեկություններ ունենա, ինքը կօգտվի այդ իրավունքներից, ինչպես եւ շատերը այս պահին օգտվում են այդ իրավունքներից, եւ միայն տեղեկացումը օրենքների մասին, միայն դրանց տեղյակ լինելը, նրանք ուղղակի չեն կարդացել, ուղղակի տեղյակ չեն, եթե կարդան, զարգանան, իրավագիտակցությունը մեր բնակչության բարձրանա, իհարկե դա նաև կախված է սոցիալական վիճակից, իհարկե կախված է նաև այլ պրոբլեմներից, որտեղ մարդը պետք է յուրաքանչյուր ոլորտում ապահովված լինի, սակայն այ կարդալը, մեկնաբանություններին տեղյակ լինելը, այդ իրավունքներից, ազատություններից օգտվելու մեխանիզմներին տիրապետելը արդեն կբարձրացնի մեր բնակչության իրավագիտակցությունը եւ կհանգեցնի նրան, որ կկիրառվի համանդրություն, որովհետեւ եթե մարդը չի պաշտպանում իրավունքը, եթե չի դիմում իր իրավունքը պաշտպանելու համար, պետական մարմինը, պաշտոնատար անձը որևէ ֆունկցիաներ չի իրագործի։ Մարդը ինքը պետք է պայքարի եւ իր իրավունքների, ազատությունների համար, իսկ դա միայն հնարավոր է իրավագիտակցության բարձրացման դեպքում։ Տիկին Հովնանյան, ասացինք իրավագիտակցության մակարդակի մասին, ի վերջո ինչ է արվում պետական հասարակական մակարդակով, որ բարձրացվի ժողովրդի իրավագիտակցության մակարդակը եւ քաղաքացին տեղյակ լինի իրավունքների մասին, բացի կարդալը դնենք մի կողմ։ Ես տեղյակ եմ, որ դպրոցներում կան համապատասխան դասընթացներ, առարկաներ, եւ դա շատ կարեւոր է, հատկապես դպրոցներից սկսել մարդուն սովորեցնել իր երեխային սովորեցնել իր իրավունքների մասին, ազատությունների մասին, շատ կարեւոր է դպրոցում համապատասխան ծրագրի առկայությունը, այնուհետեւ բուհերում եւս անկախ մասնագիտացումից իրավունքի դասավանդման դասընթացներ, ես տեղյակ եմ, որ համարյա բոլոր մասնագիտությունների գծով կան, եւ դա եւս շատ կարեւոր է։ Դե կան անձիկ, որոնք ոչ դպրոցում են սովորում, ոչ բարձրագույն ուսումնական հաստատություն ունեմ եւ ոչ էլ միջնակարգ։ Սրանք այն անձիկ են, որոնք հետաքրքրություն չունեն ուսման նկատմամբ, եւ նրանց իրավագիտակցությունը բարձրացնելու համար պետությունը դժվար էլ թե կարողանա որևէ միջոցներ ձեռնարկի։ Տիկին Հովյանյան, շատ շնորհակալություն հետաքրքիր բովանդակալից զրույցի համար։ Եթե ավելացնելու ինչ-որ բան ունեք, որ դուրս մնաց մեր զրույցից, կարող եք ավելացնել։ Ես շատ շնորհակալ եմ ձեզ հրավերի համար, շատ հաճելի էր ձեր տաղավարում գտնվելը, եւ նորից մեկ անգամ եւս կցանկանայի շնորհավորել մեր բնակչությանը համանարության օրվակապակցությամբ։ Ես կցանկանամ, որ մեր երկրում յուրաքանչյուր անձ, յուրաքանչյուր պետական մարմին, յուրաքանչյուր պաշտոնատար անձ հարգի մեր համանարությունը եւ գործի համանարության դրույթներին համապատասխան։ Շնորհակալություն, մենք եւս միանում ենք բոլոր շնորհավորանքներին, շնորհավորում ենք տոնի կապակցությամբ։ Հիշեցնեմ հարգելիներս, որ այսօր մեր տաղավարում հյուրընկալել էին Գլոռում մարզի առաջին ատյանի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Վարդուհի Հովնանյանին, խոսում ենք սահմանադրության մասին։ Ցանկանում եմ, որ դուք իմանաք, պաշտպանեք ձեր իրավունքները եւ իհարկե մնաք մեր տեսադաշտում։